Հուլիսի 28-ին տեղի ունեցա ոստիկանության կարգապահական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գեներալ մայոր Արամ Հովանիսյանը։ Մասնակցում էին ոստիկանության շտաբի պետը, հասարակական անվտանգության ապահովման գլխավոր ներքին անվտանգության վարչությունների պետերը, իրավաբանական վարչության պետի տեղակալը, Հայաստանի վարչապետի աշխատակազմի իրավաբանական վարչության ավագ իրավաբանն ու ոստիկանության կարգապահական հանձնաժողովում ընդգրկված հասարակական կազմակերպություն ներկայացուցիչներ։ Ուսումնասիրվեցին և քննարկվեցին ոստիկանության 8 աշխատակիցների նկատմամբ իրականացված ծառայողական քննության նյութերն ու եզրակացությունները։ Փաստական հանգամանքները վերլուծելուց հետո հանձնաժողովը որոշում կայացրեց դիմել ոստիկանության պետին 7 ծառայողի նկատմամբ կիրառել ոստիկանությունում ծառայությունից ազատում կարգապահական տույժը, իսկ մեկին հայտարարել խիստ նկատողություն։